2026-ի վեց ցավոք շատ վատ տարի էր եւ աշխարհում երևի թե չեղա ոչ մի հայ ընտանիք, ում չկպավ այդ ցավը։ Սկզբից կորոնավիրուսը, հետո պատերազմը։ Կորոնավիրուսի ժամանակ մենք փորձեցինք անել հնարավոր ամեն բան եւ լինել փոքր եւ միջին բիզնեսի կողքին, կառուցելով Հայաստանում ներքին առաքման խոշոր ցանց, որը հնարավորություն տվեց հիմնականում խանութներին իրենց վաճառվող ապրանքները եւ ծառայությունները հասցնել իր հաճախորդներին, ովքեր էլ հնարավորություն չունեին եւ չէին կարող այցելել բոլոր այդ վաճառասրահները։ Պատերազմի սկսվելու առաջին օրվանից մի խումբ աշխատակիցներ մեկնեցին առաջնագիծ, իսկ մնացածները արեցին ամեն բան թիկունք համուր պահելու համար։ Ես չեմ թվարկի հիմա ինչ է արվել, մի մասը ծանոթա դրան։ Ինչ կարող ենք անել սրանից հետո ամենաօգտակարը լինելու մեր երկրին։ Բիզնեսի առաջի պարտականությունն է լինել հնարավորինս արդյունավետ եւ փորձել մեր դեպքում, Հայաստանի դեպքում լինել հնարավորինս արդյունավետ այլ շուկաներում, աշխարհի այլ երկրներում։ 20 թվականի ընթացքում Globing-ը դարձավ շուկայի բացարձակ առաջատարը Ղազախստանում։ Երկու շաբաթից մենք մուտք կգործենք ուզբեկական շուկա, իսկ շուտով կբացվենք նաև Քուվեյթում ֆրանչայզինգի պայմանագրի շրջանակներում։ Քաշ գիտակցելով, որ մեր ամենամեծ օգնությունը, օգուտը, որը մենք կարողանանք մեր երկրին, դա հնարավորն է շատ ռեսուրսներ ներգրավել աշխարհի այլ երկրներից եւ Հայաստանում ստեղծել հնարավորն է շատ աշխատատեղեր։ Մինչև 2021 թվի ավարտը մենք մուտք գործենք նաեւ Ղրղստան եւ Մոնղոլիա։ Մաղթում եմ բոլորիս եւ շատ հույսով ենք, որ 2021 թվականը եւ բոլոր տարիները դրանից հետո ընդհանրապես նման չեն լինի 2020 թվականին։